Նիկոլ Փաշինյանին է ներկայացվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի Գրասենյակի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։ Անդրադարձ է կատարվել Հյուսիս հարավ ավտոմայրուղու և Վեդի Իջրամբարի կառուցման ընթացքին։ Նշվել է, որ մեկնարկել են Ագարակ Խաջարան հատվածի շին աշխատանքները, իսկ Ջրամբարի կառուցումն ավարտական փուլում է։ Արդեն իսկ սկսվել է ջրի անբարման գործընթացը։ Կառավարությունը շուրջ 600 միլիոն դրամ հատկացրեց երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրի հայտերի վճարումները ապահովելու համար։ Կառավարության հունիսի 29-ին համապատասխան նախագիծը ներկայացրեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ 2023 թվականին ծրագիրը ամփոփելուց, գնահատելուց և ծրագրի արդյունավետությունը հասկանալուց հետո որոշում կայացրեցինք, որ ծրագիրը պետք է շարունակենք և 2024 թվականի մարտին հաստատեցինք ծրագրի երկարացումը մինչև 2026 թվականը, ծրագիրը դարձնելով ավելի թիրախային։ Հայաստանը Ֆրանսիայից գնել է 36 միավոր Սեզար ինքնագնաց հրետանային համակարգ, սոցիալական ցանցում գրել է ֆրանսիական Le Figaro ամսագրի փոխտնօրեն լրագրող Ժան-Քրիստոֆ Բյուսոնը։ Այն որ Երևանն ու Փարիզը պայմանագիր են կնքել Սեզար ինքնագնաց հաուբիցների մատակարարման մասին, ավելի վաղ հայտնել էր Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն։ ԿԳՄՍ նախարարությունը պաշտոնապես հերքում է Ադրբեջանի տարբեր մեդիա հարթակներում տեղ գտած հրապարակումները, թե իբր Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատվող հատվածներում գտնվող հայկական պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ամրակայման, նորոգման և վերականգնման աշխատանքներ նախվանական հետքերի վերացման նպատակ են հետապնդում։ Կոչ են կանում Ադրբեջանի համապատասխան շրջանակներին չխեղաթյուրել պատմական փաստերը, նաև ապահովել Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանումը, մասնավորապես ապահովելով նաև միջազգային դիտորդական առաքելության այցերը Լեռնային Ղարաբաղի տարածքում գտնվող հայկական հուշարձանների մշտադիտարկման նպատակով, ասված է ԿԳՄՍ նախարարության հաղորդագրության մեջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Լիտվայի արտաքին գործերի նախարար Կապրելյուս Լանդսբերգիսի հանդիպմանը հաջորդել է Լիտվայի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունների միջև Եվրոպական միությանն առնչվող հարցերի շուրջ համագործակցության վերաբերյալ փոխմբռնման ուշագրի ստորագրումը։ Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի հունիսի 21-ին Ղազախստանի Ալմատի քաղաքում կայանալիք Հապկանթամ երկրների արտաքին գործերի գերատեսչությունների ղեկավարների խորհրդի նիստին։ 2024 թվականի փետրվարին Հայաստանը հայտարարել է Հապկին իր անդամակցության սառեցնելու մասին, իսկ հետագայում նաև հրաժարվել է կատարել կազմակերպության անդամակցելու վճարը։ Նշեմ նաև, որ Արարատ Միրզոյանը հունիսի 20-ին աշխատանքային այցով կգտնվի Վիլնյուսում, կայանալու են նախարար Միրզոյանի հանդիպումները Լիտվայի բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում արտաքին գործերի նախարարի հետ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայել Գալուզինը մեկնաբանել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին Հայաստանի չմասնակցելը։ Գալուզինը նշել է, որ Մոսկվան ակնկալում է, որ Երևանը կհասկանա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հարթակը տարածաշրջանային անվտանգության ապահովման հարցերում կորձակցության համար ընձեռնում է բոլոր հնարավորությունները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Ֆրանսիա կատարած աշխատանքային այցի շրջանակներում հանդիպել է Ֆրանսիայի Հանրապետության նախագահի դիվանագիտական խորհրդական Էմանուել Բոնիի հետ։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստան-Ֆրանսիա երկկողմ հարաբերությունների զարգացման ընթացքը, նաև կորձակցությունը երկկողմ և բազմակողմ հարթակներում։ Ռուսաստանի Դաշնության փոխարտգործ նախարար Եվգենի Իվանովը հայտարարել է, որ Մոսկվան ակնկալում է մոտ ապագայում Հայաստանի Կապան քաղաքում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսություն բացել։ Հայաստանում գլխավոր հյուպատոսություն բացելու հրամաններ են տրվել, նշել է փոխնախարարը, հավելելով, որ հյուպատոսության բացումն ակնկալում են իրականացնել մոտ ապագայում, մինչև տարեվերջ։ Երևանի կինոյի տան դիմացի հրապարակում կառուցվող աստղային պուրակը հանճարեղ կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի Նռանգույնը ֆիլմի անունով անվանա կոչելու նպատակով կառավարությունն ընդունել է որոշում։ Ըստ հիմնավորման, շնորհիվ նոր փողոցների անունների, որոնք արտացոլում են կարևոր մշակութային ստեղծագործությունների անվանումները, բնակիչները հնարավորություն կունենան ավելի իրազեկված լինել իրենց մշակութային ժառանգությանը և պատմությանը։ Դերասան ռեժիսոր Ջո Մանգանելյոն Հայաստան կատարած այցի շրջանակներում մայիսի 29-ին այցելել է Հայոց ցեղասպանության հուշահամալիր և թանգարան Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեհ Սինանյանի ուղեկցությամբ։ Այցի ավարտին Ջո Մանգանելյոն հիշողության պուրակում տնկել է Եղևնի։ Ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան FIFA-ն հրապարակել է դասակարգման նոր աղյուսյակը։ Նոր վարկանիշային աղյուսյակում Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմը մեկ հորիզոնականով նահանջել է, ընտրանին այժմ 96-րդ հորիզոնականում է։ Առաջատար եռյակում փոփոխություն չկա, միմյանց հաջորդում են Արգենտինան, Ֆրանսիան և Բելգիան։
Վայրի բնության մշակութային արժեքների պահպանման հիմնադրամից հայտնում են Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանի տարածքում նկարահանված տեսանյութում բեզոարյան այծերի բազմությունն ազատ շրջում է հայկական լեռներում, ինչը վկայում է այն մասին, որ կենդանիները պաշտպանված են ու ապահով։ Իրականում բեզոարյան այծերի ընդհանուր պոպուլացիան դժվար է հստակ գնահատել, քանի որ կան երկրներ, որոնց մասին տվյալները բացակայում են։ Այս մասին տեղեկանում ենք բնության պահպանության միջազգային միության ուսումնասիրություններից։ Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի միջև ռազմական դաշինքը ցույց է տալիս ավտորիտար ուժերի աճող մերձեցումը և ընդգծում է ժողովրդավարությունների միասնական ճակատ ձևավորելու կարևորությունը։ Հունիսի 19-ին Օտտավա կատարած պաշտոնական այց ընթացքում պանելային քննարկման ժամանակ ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Հանոյում ավարտվել են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Վիետնամի նախագահ Թո Լամի բանակցությունները։ Վիետնամի նախագահն ասել է, որ բանակցությունները Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ հաջող են անցել, զրույցն անկեղծ է եղել։ Երկու երկրի ղեկավարների հանդիպումը տևել է մոտ 1.5 ժամ։ Վիետնամի նախագահը հայտարարել է, որ կարևոր է համարում Ռուսաստանի հետ գործակցության զարգացումը։ Պուտինն իր հերթին Վիետնամի հետ ռազմավարական գործընկերության ամրապնդումն անվանել է Ռուսաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը։ Բանակցությունների ընթացքում ստորագրվել մի շարք պայմանագրեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը և մի շարք արաբական երկրներ քննարկում են Մակի Հովանու ներքո հատուկ նշանակության ջոկատներ ստեղծելու գաղափարը, որոնք կտեղակայվեն Գազայի հատվածում Մակլավից իսրայելական բանակի դուրս գալուց հետո, հաղորդել են իսրայելական լրատվամիջոցները։ Ենթադրվում է, որ այդ ուժերը կձևավորեն արաբական երկրները և դրանք Գազայում կմնան սահմանափակ ժամանակ։